Հիսուս Քրիստոսի ծնունդին հաջորդող 2000-ամյակների ընթացքում Աստվածաշունչն ու Հիսուսի կերպարը անթիվ ստեղծագործողների համար են եղել ներշնչանքի աղբյուր։ Ջազ կոմպոզիտոր ու կատարող Գարի Քյոսեանի ստեղծագործական ժառանգության մեջ նկատելի թիվ են կազմում Աստվածաշնչյան թեմաներով գործերը։ Կոմպոզիտորի ազդեցությունը Աստծո որդու կերպարից ու Սուրբ Գրային տեքստերից, ինչպես գիտակցված ընտրություն է, այնպես էլ ենթագիտակցական շերտերից եկող խթան։ Ներշնչանքը գալիս է ինչ խոսք երկնքից, տիրոջից։ Եվ ինչ խոսք Հիսուսի կերպարը, որպես ամբողջ աշխարհի քրիստոնյա ժողովրդի հավատացած ժողովուրդ, երագույն կերպարը, մարդկության այն ճանապարհը ցույց տվեց, որ մարդու ապրելու գերազանց ձևերից մեկն է լինել քրիստոնյա։ Որտեվ հաճախ իմ գիզելուստեն ենք ունեցել միացան աններում, Եվրոպայում գեներիս հետ կյանքի պրոբլեմներից, կյանքի հարցերից, իրեք շատ բազմազան է կյանք, շատ։ Եվ երջանիկ դնելու համար միան բավար չի ունենալ փող, հաջողություններ, պաշտոն, բան։ Ամենամեծ երջանկությունը հոգևոր երջանկությունը, հոգևոր գանձը, որ հոգու մեջ կա։ Եվ իմ կյանքի ընթացքում շատ եմ շփվել մարդկանց հետ և զրուցել, և ինքս հասկացել, որ իրոք ամենամեծ գանձը կյանքի, որ տված է Տիրոջ կողմից, դա հոգևոր հանգստություն է, որը առաջնակարգ քրիստոնեության օրենքներով դու ապրես։ Ինչպես ինքս եմ գերագույն բավականություն ստանում, ոչ կարող եմ մարդկանց իմ երաժշտության միջոցով ինչ-որ տվել այն տեղի ինչ-որ երջանկացնել և հոգևոր հավասարակշռության բերել։ Եթե առաքինությունները մարդկային արժանիքներ են, ապա տաղանդը Աստծո պարգևն է, որը բաժին է հասնում ոչ բոլոր մարդկանց։ Աստծուց ընծած ստացած ստեղծագործական շնորհի իրացման երկու ճանապարհ կա. կամ արվեստի կատարյալ ձևին ու բովանդակությանը հասնում են, այսպես ասած, Աստծո հրեշտակի հետ վեճի միջոցով, կամ խոնարհաբար ընդունելով Աստծո պարգևը ստեղծագործում, ասես երկնքից թելադրվածի համաձայն։ Գարի Քյոսեանի ցանկությունն է իր արվեստով թափանցել մարդու հոգու նվիրական խորքերը ու նրան տանել հենց Աստծո ցույց տված ճանապարհով։ Կասեցով միանգամից է ստացվել, միանգամից է, նա այդ են գեցեմ ամոր կա, գեցեմ արին գիշեր պարտեզում, այսեցով միանգամից է ստացվել, մետ ամեն չէ, չի պլանավորված, որտև ընդեղ մի քանի երկու թեմայի խոսակցություն կա երկու թեմայի, ավելի երեք թեմայի, որ անդադ հնչում է այն, որ պիտի լինի, այն ինչ-որ կախատեսված է։ Նոր կտակարանային որոշ պատկերներ Գարի Քյոսեանի գործերում նաև տեքստային արտահայտություն են ստացել։ Գեցեմանի գործում, օրինակ, Աստվածորդու երկրային կյանքի վերջին իրադարձություններն են, երբ փորձությունից առաջ որդին աղոթքով իր ամբողջական հնազանդությունն է հայտնում հոր կամքին և հանձնվում զինվորների ձեռքը։ Որ այդ ստեղծագործությունը ունի մեծ հնարավորություններ, ունելով երեք գլխավոր թեմա, անդադ փոփոխության ենթարկվել։ Զարմանալի բան է, դա ազատություն է տալիս, որ դու կարողանաս անես ինչ որ ուզում ես, որտեվ
գրված նոտաներ չեն։ Առանձնատությունը ազատությունն է ճաշի, որ այդ ֆորմայի մեջ կարող ես անել ինչ որ կարող ես, բայց չափի մեջ եւ գերազգուսի մեջ եւ ինչ խոս հարմոնիկ ֆորմաների մեջ։ Ջազը իմպրովիզի անսահմանափակ հնարավորություն է, սակայն Գարին ինքն է իր համար սահմաններ գծում։ Որոշակիացնում այն շրջանակը, որտեղ ստեղծագործող ազատ է լիովին և որից դուրս վտանգվում է արվեստի աստվածային բնույթը։ Find the time for mercy and love. I don't believe that time is money, but time is gift, a gift from heaven. Every morning time is blooming, every evening time. Մյուս տեսակրությունը կարող եմ նշել, հոգևոր, դա Միացյալ Նահանգներում նահանգներում գրել երգ է, որի բառերը հիմն են նորից, կոչվում է «Ես և դու»։ Եվ տեքստը նրա մասին է, որ Միացյալ Նահանգներում միշտ ասում են, թե «Time is money», ժամանակը փող է։ Ես երբեք համաձայն չեմ եղել դրա հետ, և ես զարմանում եմ, որ ոնց ամբողջ մի հսկայական աշխարհ այդ իրանց համար վերցրել են օրենք, որպես «Time is money», տեսել ապրում եմ։ Եվ ես երգ գրեցի հակառակ դրան, և երկի մեջ ասում եմ, որ ինձ համար ժամանակը փող չի, ինձ համար ժամանակը նվեր է դրախտից, որ ամեն առավոտ, ամեն ճաշին, ամեն երեկո ժպտում է քո համար։ Երկրորդ տոնը ժամանակը դատավոր է նորից դրախտից, որ ամեն անգամ նայում է քո արածներին, և գտնես ժամանակ, որ նայես, երբ Աստված քո հետ է։ Այդ տեսնի անգլերեն, ինչ խոսք երգ է, և առաջ անգամ կատարվեց, եթե չեմ սխալվում, 2010 թվականին սիմֆոնիկ նվագախմբով Սերգեյ Բայցյանի և Միացյալ Նահանգների ժամանակի երգչուհի Ինդիա, դա երգեց այդ երգը։ Հայոց ցեղասպանությունը, հայոց մեծ ողբերգությունը ջազ երաժշտությամբ։ Գարի Քյոսյանի ստեղծագործությունը պատմում է երկինք բարձրացող հայ երեխաների հոգիների մասին։ Կոչվում է Shining Stars, նվիրված է զոհված մանուկների հոգիներին, և բառերն են շատ հետաքրքիր, որ ասում է, թե հրեշտակները զարմացած էին, որ ինչ-որ փայլուն աստղ են բարձրանում դեպի վերև, այդքան շատ, դրանք հայ մանուկների հոգիներն էին։ Into flowers I dress the day, into morning dew the children's eyes. Tears through shining stars recall of hope and light. Shining Stars երգը առաջակամ կատարվեց 2005 թվականին Երևանում, իմ ամերիկյան խումբներ եկել Միացյալ Նահանգներից, և ես երջանիկներից մեկն է, որ մայստո Շարլ Ազնավուրն է ներկա իմ ամերիկին, և ամերիկինի այդ միջվան ժամանակ, որ մենք հանդիպեցինք, շփվեցինք, շատ դուր եկել է Shining Stars երգը, և պրիմերա էր այդ երգի, և իրոք շատ բարձր խոսքեր
հնչեցին այդ երգի մասին. Let us pray for the world around us, for the living sparks of children's eyes, for every day's enlightening day. In God we put our trust. Աստծու որդուց բացի նրան ոգեշնչում է նաև Մարիամը, որը խոնարհաբար ընդունեց Սուրբ Հոգու ցեղանալու և Աստծու որդուն աշխարհ բերելու ավետիսը։ Ստեղծագործողը ևս ծնուն տալով որևէ ստեղծագործության խոնարհաբար ընդունում է երկնքից եկող օգնությունը։ Ստեղծագործությունը ժամանակի ձևով է գրվել։ Ես թեման ունեի որոշ ձևերով պատրաստ։ Եվ առաջակամ կինես ու լսեց թեման, ասեց սա պիտի Ավե Մարիա լինի։ Եվ ինչ հետաքրքիր բան է, որ կինես ինձ համոզեց, որ ես այդ Ավե Մարիան գրեմ, որտև ասեց ես էլ կօգնեմ տեքստը լատիներեն տեղադրենք դուրների վրա։ Եվ այդ ժամանակ կինես հղի էր, և երկու ամիս հետո պատրաստ էր երգը։ Ինդիա ծնվեց, որ այդ երգը կատարվի Հռոմի պապի կարգապակցությամբ, և առաջարկեցին երգչուհի Նինա Զաքյանին, և մենք հանդիպեցինք, նա ասեց զարմացած, ապշած, նայում իմ երեսինը, ասում էր, «Այս երգը ինձ համար եք գրել»։ Ասում էր, «Այո, գրել եմ, որտեղ դուք առաջինը կատարեք», և գրել եմ բոլոր լավ երգչուհիները առաշխարհի։ Սրատ կաբալի հետ հանդիպեցինք, հյուրանոցում, ես ցանկություն հայտնեցի, զանգվեցի իրեն, հայտնեցի, որ ես ունեմ ստեղծագործություն, Ավե Մարիա, շատ կուզենայի ձեզ նոտաները տալ, ասաց հաճույքով ես հիմա կիջնեմ, իջավ, տեսավ նոտաները, նայեց, ու ասաց ես չափազանց գեղեցիկ, կարելի մի հատ ունեք ուրիշ նոտա դաշնակարիս համար, շատ մեծ գովասանքով, ասաց հույս ունեմ սա ես պարտադիրիք երգեմ։ Գրիգոր Նարեկացուն նվիրված երաժշտական ստեղծագործությամբ Քյոսեան իր խոնարհումն է բերել նաև մեծ բանաստեղծի ու տիեզերական վարդապետի հանճարին։ Մի օր նստած ինձ համար նորից մի անգամից եկավ այդ ստեղծագործություն Նարեկացի, որ կազմված է երկու մասից է թանեմը, անդհատ կրկնում է առաջին, երկրորդ մասը, երեք անգամ է կրկնվում, և լակոնիկ կարճ կոնկրետ ստեղծագործություն է, որ ասում է ինձ համար ասում է այն գեղեցկությունը, այն հզորությունը և այն ներբությունը, այն խոնարհությունը, որ Նարեկացին ունի Աստծո նկատմամբ, և այն անմիջական խոսքը, որ ինքը Աստծո հետ կարող է խոսել։ Ես Նարեկացի կարդալուց ամեն անգամ զարմանում, ապշում եմ Նարեկացու մտքի թրիչքի հետ, և ապշելու զարմանալի համատությունների և հսկական գանձերանը բառապաշարի և մտքի պաշարի, ինչ հզոր իմպրովիզատոր է նա։ Գարի Քյոսեանը շուտով ձեռնամուխ կլինի իր ամենածավալուն երաժշտական երգի ստեղծմանը, այն նույնպես հոգևոր բնույթ ունի օպերա հայ եկեղեցու առաջին սրբերից մեկի մասին,
Այս դեպքում էլ կոմպոզիտորը թե իր խոնարհումն է բերում սրբի անվան ու հիշատակի առջև, և թե խոնարհաբար ընդունում է ասես երկնքից հուշում ստացած գաղափարը։ Մեծ նպատակ ունեմ, շատ մեծ նպատակ, և ոնց որ Աստված մեզ կատավի նպատակս, մեծ գործ եմ նախաձեռնել, այլ հոգևոր թեմաներով, որի մասին չեմ ուզում ասել դեռ առայժմ, բայց շատ մեծ կտավի մասին է խոսքը։